Ու կի բանական ասպեկտը երևի պարոն Խուդյանն է լուսաբանի։ Սոցիալականը դա ամբողջություն է։ Ես ուրաբար, եթե ամբողջություն է առաջանում, հարված հասնում են սրբություններին։ Այն տանիքի համար ամենամեծ սրբությունը որն է։ Իր նախնիների գերեզմանը, գերեզմանը տունը։ Դրա համար եթե ուզում ես մեկին վիրավորես, բանանես, որնումորն ես հայոյում կամ իսկ բաներ ես անում։ Սա միանշանակ նման բանը, հետո ԶԼՄ-ները տարածում են տարբեր տեղեկություններ, երբ որ հուշատախտակներն են բանանում, հուշարձաններն են կոտրտում, զինվորների, զողարտների և այլն, կամ տեսնում ես բանը, քրիստոնաները իսլամական գերեզմանոցներն են ավելում բաները, իսլամիստները քրիստոնական գերեզմանոցներն ավելում և այլն, դա շատ նման բանը, դա ամբողջության եղանակներից մեկն է։ Դրա համար լուրջ կառավարողը պետք է հասկանա, թե որ սերնդի որ դրսի պատճառն է դառնում նման բարբարոսական գործունեությանը, որ կարողանա կանխարգելի դա։ Իսկ մեզ մոտ սերունդների մեջ փող ըմբռնումներն ու փող խանակումները գոյություն չունեն։ Մենք մի քիչ ավանդապաշտ երկիր ենք, մեզ թվում է, որ սենց կար, կլնի և ապագայում կլնի։ Պարզվում է, որ ոչ, սերունդափոխությունից է գախված հասարակական զարգացումը։ Որքան մի սերունդը մյուսից տարբերվում է իր հայացքներով, արժեքներով, պատկերացումներով, այնքան հասարակությունն ավելի արագ աճում, զարգանում։ Եվրոպական ստանդարտներով սերունդը դա 5 տարվա տարբերությունով է հաշվում։ Մեզ մոտ դա կարող է լինի 15 տարի, որտեղ դուք ձեր տնողներից շատ քիչ եք տարբերվում։ Միակ բանը, որ մեր ձեր մայրիկները նման ջինս են հագնում, որ իրենց մայրիկները երբեք չէին հագնի, չնայած աշխարհ արդեն ջինսավորված է։ Ուրեմն սերունդափոխությունը, սերունդը ուրիշ պատկերացումն է ապագայի մասին։ Եվ եթե նայում ենք Նյումբերգի ելույթը և նրա այդ վերելքը էկոլոգիական հարցերով, շատ բնական է, սերունդը հարց է տալու մեզ դերին, ինչի համար ենք մեզ տնե կյանք տվել, եթե չեք ապահովելու գոնե մեր կենսաոլորտի այն ամենակարևոր պահանջվող հիմքերը, աշխատանք ունենալ, ընտանիք ստեղծել, հասարակական գործության զբաղվել և այլն։ Մեր մոտ ամենախոցելի խումբը Հայաստանում բարձրագույն կրթությունը ծնողներն են, հիմնականում երիտասարդները, որոնք ստանում են կրթություն, աշխատանք չունեն, նման բանը։ Դա անդրադառնում է էկող սերունդի վրա, դպրոցականների վրա, նա չգիտի ուր գնա սովորել, թե իր ծնողի նման դառնալու է գործարում։ Այդ ամբողջությամբ պատճառը ո՞րն է, դուք ասեք։ Պատճառը դա չէ, թե առիթն ու պատճառը մի սրբոտ է, սա առիթ է, պատճառն ավելի խորքային է, պարոն Խուդյանը դա կասի, հոգեբանորեն դա օգտակար է։ Ուրեմն պատճառներ, իհարկե տեսակներ կան, նախ ասեմ, այդ վանդալիզմի, գերեզմանային վանդալիզմի, գերեզմանները քանդելու, ասենք տարբեր ներկեր թափելու, ես չգիտեմ, այնտեղ ինչ-որ գրառումներ անում, սիմվոլիկ անել, օրինակ ասենք կա սատանիստական, իսկապես կա, որ գրում են մեկ-մեկ, այդ կա, բայց այդտեղ, գիտեք ինչ, դրա ախտորոշման համար, որ սա սատանիստական է, պիտի օրինակ խաչեր քանդվեն, խաչի վրա ինչ-որ բան կա, եթե գերեզման է, մուսուլմանական, չնայած մուսուլմանների մոտ, գիտեք, այնտեղ առանձնապես ճոխ բաներ չեն սարքում իրենց նման, և իրենց սիմվոլիկան են դնում, ասենք խաչը թարս կարող է դնում, այդպիսի բաներ են նկարում, դա ծիսական իհարկե սովորաբար ֆանատների ինչ-որ կողմից արվող, կա էթնիկական կոնկրետ թուրքերի կողմից մեր գերեզմանները, որից վերջերս կարդացինք ոչ միայն մեր, այլ քրիստոնյաների գերեզմանները այգի են սարքում դրանց տեղը, և ադրբեջանցիները իմացան Նախիջևանում մեծ ավերածությունների արել խաչքարերի բան, դա հիշողության դեմ պայքար է ընդհանրապես, իրեն գիտեք գողն ինչ է անում, չէ, հետքերը վերացնում է ինչ-որ, այդտեղ նրանք հետքերը վերացնում է, դա ակնհայտ փաստեր են, այդ ակնհայտ ֆաշիստական, ակնհայտ ուրեմն գենոցիդի շարունակությունը հանդիսացող
երևույթ է։ Տարօրինակ բան, դեռահասների մոտ է շատ պատահում, դեռահաս և պատանիների։ Ուրեմն, այստեղ այնպիսի բան կա, օրինակ, հոգեբանական մահվան ժխտումը։ Այսինքն դեռահասների պատանիների մոտ ենթագիտակցաբար իրենք դա չեն հաճույք են ստանում այդպիսի գործողություններից, բայց դրանց ենթագիտակցական դրդապատճառը մահը ժխտելն է։ Ոնց որ մահվան վրա հարձակում են գործում, և կարևոր չի, թե այդ ումն այդտեղ կարող են և քանդել, խփել, ջարդել քարերը և ներկեր անել։ Բայց մեր ուրիշ շատ է տալիս։ Տիսական, մեր մոտ, գիտեք ինչ, մեր մոտ ես որ նայեցի, նույն ձեռագիրն է գրեթե բոլորը, ներքին թափում, և այն մի կնոջն էլ ասել, կինը բացատրել էր, որ բան է, ես աստված էր ինձ ասել, որ այսպիսի բան պիտի անեմ, ես արունը խառնեմ մոմին և մոմեր կաթացնեմ, բայց այ այն ներկերը, որ հաճախ հանդիպում է տարբեր ես հողիտաշինում և ջրվեժում ես վերջերս չէ եղել։ Նրանք բոլորն էլ հատուկ նպատակադրված, ոչ թե այսպես ինչ-որ իր պատկերացմամբ ինչ-որ քայլի է գնացել, այլ հատուկ նպատակադրված վանդալիզմ է։ Այս դեպքում ուրեմն անհասկանալի, օրինակ ասենք, կոնկրետ մարդկանց կարող է վրեժ լինի նրանց նկատմամբ, և միայն այն կոնկրետ հետազոտությունները, ձեռագրի նմանությունը, կարող է իսկապես է դեռահասների խաղ լինի, ինչպես շատ հաճախ ընդունված է, ընդհանրապես դա նաև ինտելեկտի խնդիր է, նաև հոգեկան հիվանդների շրջանում կա այդ երևույթ, մոտ 10% հոգեկան հիվանդներն են, դա անում էլի ինչ-որ հրամաններով վերևից, ներքևից։ Դեռահասները ասացի, որ այդ բաները, և այստեղ կարևորվում է հոգեբանության մեջ անձը, անձնային առանձնահատկությունները, դրանք սովորաբար ամենամեծ թիվը աշխատանք չունեցող, հասարակությունից խիստ դժգոհ, չկայացած, անլիարժեքության բարդույթով, բարձր ագրեսիվությամբ, ուրեմն ագրեսիվություն ունեցող անձիկ են, որոնք հասարակության դեմ, ընդհանրապես արժեքների դեմ, արժեքը չէ, որ ասենք այդ նախնիների պաշտամունք էլ կա շատերի մոտ, ենթագիտակցական այդպիսի նույնս պաշտամունք երևույթը կա նախնիների, և ահա այդ հասարակության արժեքների դեմ ուղված կարող է ինչ-որ քայլեր լինի, ամեն մի դեպք իր յուրահատկությունն ունի։ Դարումը շատ կարևոր է, որ երեխաները լքում են տունը, ընտանիքը։ Մեզ մոտ մի քիչ թվականակը չի չա, Ռուսաստանում տարեկան 10,000 երեխա թողնում տնից գնում են։ Դա ծնողների մեծ ներկայացումների նկատմամբ ըմբոստություն է։ Չեն ուզում ընդունել իրան։ Ու հասկանում են, որ ծնողների էս ուրվավիճակը, որը անդրադառնում է նրանց իրավիճակի վրա, գարսա պապերից և տատերից, մուրը պտի մեկից հանեն։ Դա այդ հոգեբանական, սոցիալ հոգեբանական լարվածության հանելու եղանակներից մեկն է։ Դա համար պետք է հատուկ ուշադրություն դարձնենք ծանր տնտեսական վիճակում գտնվող ընտանիքների երեխաներին, որ նրանք կարողանան ստանալ կրթություն, մասնագիտություն, աշխատանք ունենան և այլ։ Այսինքն նրանց համար պետք է լինի գոնե ջերմ ապագա, որ իրանց խոստումներ ա տալու, որ իրանց սպասելիքները կենսական, կիրականացնեն, եթե դա չկա, դա դառնում ա փակուղի, և պետք է ինչ-որ մեկի նկատմամբ այդ լարվածությունը, այդ կատաղությունը կարողանաս իրագործել։ Իրանք չեն կարողան, օրինակ, Բաղրամյան փողոց նախագահի նստավայրը քանդեն, կամ ազգային ժողովի շենքը քանդեն, իրանք թույլ են, բայց իրանք գտնում են այն ամենա անպաշտպան սրբությունը, որի նկատմամբ կարելի պղծություն անել, դա իհարկե գերեզմանոցներն են, դա այդ հատուկ պատճառներից մեկն է։ Սրբապղծությունն է համարվում էլի, դա ընդհանրապես, և քրեական օրենսգրքում չկա, մեր մոտ կարծեմ կա վանդալիզմի վերաբերյալ հոդված, բոլոր երկրներում կա
Միջազգը ազգային հողի վրա էլ շատ հաճախ ամենայ վերջերս Ֆրանսիայում հրեական գերեզմանների վրա այդպիսի վանդալիզմ կիրառվեց մուսուլմանների կողմից, ասենք, այս բանի ISIS-ը ոնց էր, իսլամական պետության կողմից վայրագությունների ժամանակ իսլամական մուսուլմանական գերեզմանների կան։ Այդպիսի էլ ուղղակի ոնց որ վրեժ լիցքաթափում, պարոն Ադրբեկյանը ճիշտ ասել, դա լիցքաթափում է, երբ որ քաղաքական բովանդակություն ունի, երբ որ ասենք որոշակի մարդկանց, ասենք նախագահի, բանը կարծեմ վերջերս հայկական գերեզման նաև Ռուսաստանում, չէ՞, բացի ինչ-որ բաներ էր, Նժդեհի հուշաքար, նույն բանն է, հուշաքարը, այո, սևով ներկեցին, դա, գիտեք, բողոք է, բոնտ է, ագրեսիայի լիցքաթափում է, որպես կանոն ինտելեկտի ցածր մակարդակ ունեցող մարդկանց մեջ, որպես հետազոտություն կա, որ ասենք, այդ որ մարդիկ օրերը, իրենք ճիշտը, ինտելեկտը շատ ցածր դեպինության արժանի չի ասում, այսինքն, նա չոր հիվանդության մակարդակ լինի, բայց շատ ցածր լինի, դպրոցում վատ են սովորած լինում, դա էլ իր հերթին բերում է ագրեսիայի։ Մարդերը, որ ասենք երևույթները սկսում են հասկանալ, նրա մոտ ագրեսիվություն ցածրանում է, իսկ ոչ որ մի քիչ ցածր է, նա ագրեսիվությունը բարձր է սովորում։ Իհարկե, դա կա, նուշ պայքար, ալվի, դրա դեմ, եվ մեկ երկուսին բռնեն, լավ պատժեն, ճիշտ է, այդ կնոջ օրինակ ինձ թվում է, այնտեղ պրոբլեմներ ունել այդ կինը, և նա անկեղծ էր ասում, որ ընդհանրապես ակնհայտ էր։